Մի քանի հոգու անհիմն խոսքերով չի կարելի կասկածի տակ առնել արդար ընտրությունների փաստը, ըստ Արցախի նախագահի թեկնածու Արայիկ Հարությունյանի, արդյունքների վրա որևէ միջամտություն չի եղել։ Շատ մեղադրանքներ են հնչում նաև կորոնավիրուսի վտանգի պայմաններում ընտրություններ անցկացնելու համար։ Ես նշել եմ, որ եթե իշխանությունները հայտարարեն, որ անհնարին է պահպանել մեր հայրենակիցների առողջության հետ կապված պահանջները, ապա մենք առաջինն ենք լինելու, ողջ ունելու, հետաձգելու առումով։ Այն, որ նախագահի ընտրության երկրորդ փուլը լինելու, վաղուց էր ենթադրում, անկեղծանում է քաղաքականության մեջ այդքան էլ միամիտ չէ։ Նախագահի թեկնածուն վստահեցնում է, որ երկրորդ փուլի համար ակտիվ քարոզարշավ չեն իրականացնի։ Ես հայտարարում եմ, որ որևէ քարոզչական աշխատանք չեմ իրավիճի, հանդիպումներ չեմ իրականացնելու։ Կարոշչականը կտեսնեմ անայած ակտիվությունից, ինչպիսին է, որպեսի մեր հասարակություն այս լարվածությունից հանենք արդեն երկար ժամանակ։ Խորհրդարանական ընտրությունների արդյունքներով ամենաշատ քվեներ ստացած Ազատ Հայրենիք ԽՄԴ դաշինքը մեծամասնություն չի կազմում։ Հարց է հնչում, թե ում հետ Արայիկ Հարությունյանի գլխավորած դաշինքը կոալիցիա կկազմի։ Բոլորի հետ։ Ես չեմ ուզում հայտարարել ոչ Սամվել Բաբայանի, ոչ առանձին անունների, ես ժամանակին հայտարարել եմ այն ուժերի հետ, որոնք ունեն օրակարգը սոցիալ-տնտեսական Արցախի զարգացման, անվտանգության, եւ կա նաեւ մի պայման, կարեւոր պայման, որը ես հայտարարել եմ դեռ 2018 թվականի մայիսի 18-ին Իշխանաձորում։ Իդեպ այդ մի քանի հայտարարություն եմ արել։ Արցախ Հայաստան է 19 թվականի ներողություն, 19 թվականի մայիսի 18-ին, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, որ Արցախի իշխանությունները պարտավոր են համագործակցել Հայաստանի իշխանությունների հետ, եւ միայն մի հարցում կարող է լինել տարաձայնություն, դա Ղարաբաղյան խնդիրն է, իսկ Փարքասու այսօր որևէ տարաձայնություն չկա, գոնե մեր քաղաքական ուժի եւ Հայաստանի իշխանությունների դիրքորոշում։ Հավելում է, Արցախում ոչ հակառակորդ ունի, ոչ էլ թշնամիներ, բացի այդ պակաս կարևոր չէ ապագայի հարցը, քանի որ Արայիկ Հարությունյանի խոսքով համաշխարհային ներկա իրավիճակը տնտեսական աղետ է բոլորի համար։ Ես չեմ ուզում 92-94 թվականը ընկնենք մենք։ Ոչ մեկի հետ ես չեմ բացառում, բացի Ադրբեջանից բոլորի հետ ես պատրաստ եմ համագործակցել։ Իրականում եմ ասում, վտանգը մենք պետք է գիտակցենք, տեսնենք ինչպիսին է։ Քաղաքական մեր ամբիցիաները մի կողմ պիտի դնենք։ Հացի խնդիր կարող է ունենալ ժամանակ հետո։ Հարությունյանը նշում է նաև, որ եթե հաղթի երկրորդ փուլում, չնայած որ կադրային որևէ որոշում դեռ չի կատարել, ջարդ չի լինի, կրկնում է, պատրաստ է համագործակցել բոլորի հետ։ Հարցին, թե ներկա նախագահին որևէ պաշտոն կառաջարկի թե ոչ, նշում է, պաշտոնաթող նախագահի պաշտոնը ամենաբարձր պաշտոնն է։ Մուշեղ Իսախանյան, Լիլիթ Դանելյան, Դավիթ Մաշկալյան, Արտակ Գևորգյան, Լուրեր, Արցախ։